Երևան քաղաքին 2017 թվականին պետական բյուջեից հատկացումները իրականացվում են պետության կողմից Երևան համայնքի ղեկավարին պատվիրակված լիազորությունների իրականացման ֆինանսավորում, վարկեր և դրամաշնորհներ, մետրոպոլիտենի սուբսիդավորում այլ ծրագրեր, երկրորդը սուբվենցիաներ, երրորդը դոտացիա։ Սրանք այն սկզբունքային ուղղություններն են, որոնցով իրականացվում է պետական բյուջեից Երևան քաղաքին հատկացվող գումարները։ Ըստ այդ մեր հերթականությամբ ես կներկայացնեմ պատվիրակված լիազորությունների ուղղությամբ Երևան քաղաքին հատկացվող գումարներից ամենից առաջինը Ասիական բանկի աջակցությամբ իրականացվող քաղաքային ենթակառուցվածքների և քաղաքի կայուն զարգացման ներդրումային ծրագրի համար 2017 թվականին նախատեսված 7 միլիարդ 765 միլիոն դրամ։ Ծրագիր, որն իրականացվում է Ասիական բանկի զարգացմամբ, նախատեսվում է կառուցել ծրագիր առաջինով տրանշ 1-ով մոտ 5 կիլոմետր ճանապարհ Արշակունյաց խճուղի, այնուհետև Նորագավիթ հանգույց շարունակությունը մինչև Արտաշատի խճուղի մոտ 5 կիլոմետր ուղետարներով, ինչի ավարտը սպասվում է եկող տարվա սկզբին, մյուս շարունակությունը մոտ ուղետարներով 15 կիլոմետր, դա Շիրակ Արգավանդ ճանապարհն է, Արգավանդի հանգույց, Բաբաջանյան փողոց, այնուհետև Սիլիկյան 5 տանող խճուղի, Աշտարակի խճուղի և Դավիթ Հաշեն Աշտարակի խճուղի ճանապարհահատվածի կառուցումը։ Ընդհանուր երկարությունը մոտ 20 կիլոմետր, երկրորդ տրանշը 112 միլիոն դոլար վավերացված ազգային ժողովի կողմից, այս 7 միլիարդ 765 միլիոնը նախատեսվում է 2017 թվականին իրականացվող հատվածի համար։ Ծրագիրը ընթացքի մեջ է, ես նշեցի, և նրա ավարտը նախատեսվում է այս ծրագրի ընդհանուր ավարտը 17 թվականին։ Առաջին տրանշը։ Երկրորդը Երևանի մետրոպոլիտենի աշխատանքների կազմակերպման համար 2 միլիարդ 703 միլիոն, սա մետրոպոլիտենի մայրաքաղաքի մետրոպոլիտենի կառավարումը պատվիրակված է օրենքի ուժով Երևանի քաղաքապետին և այդ պատվիրակված լիազորությունների իրականացման ծավալն է 2 միլիարդ 703 միլիոն։ Հաջորդը վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող Երևանի մետրոպոլիտենի վերակառուցման ծրագիր երկրորդ տրանշը 4 միլիարդ 118 միլիոն 805 հազար դրամ։ Սա վերջի բաղադրիչն է, նախորդ անգամ ես զեկուցել եմ, դրենաժային համակարգի կառուցումն է, ստորգետնյա ջրերի տեղափոխումը Զորավար Անդրանիկ կայարանից Հանրապետության հրապարակ, այնուհետև տեղափոխում Հրազդան Կիրճ։ Այս բաղադրիչով ավարտվում է այս փուլը և ավարտը 2017 թվականին։ Հաջորդը վերակառուցման զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող Երևանի փոշտապոների կառավարման դրամաշնորհային ծրագիրն է, փոշտապոների կառավարման քաղաքային նոր աղբավայրի կառուցման ծրագիրը 2017 թվականի պետական բյուջեում նախատեսված է 4 միլիարդ 562 միլիոն։ Ծրագրի ընդհանուր արժեքն է 24 միլիոն եվրո, որով նախատեսվում է առաջարկվող 30 հեկտարից առաջին 8.5 հեկտար, մոտավորապես 13 հեկտարի վրա, բաժանվող 5 գոտիներից առաջին 2-ում կառուցել քաղաքային ժամանակակից աղբավայր իր համապատասխան ենթակառուցվածքներով, վարկային ծրագիրը զեկուցվել է ազգային ժողովում, համապատասխան ենթակառուցվածքներով ապահովված ժամանակակից բաց աղբավայր, ցանկապատ ջրահեռացման համակարգ, գազի ստացման բաշխից ցանց, այնուհետև ենթակայաններ, կշերտներ, կահավորանք, ջրամեկուսացում և հին աղբավայրի կոնսերվացիա, ներառյալ Աչափնյակում տարերայնորեն ձևավորված աղբավայրի կոնսերվացիան։ Ընդհանուր ծավալը 16-21 թվականներն է ծրագրի իրականացման ժամանակահատվածը, արդեն մեկնարկել է ծրագիրը, նշեցի, որ 2017-ին ընդամենը 4.5 միլիարդ է այս ծրագրի իրականացման համար։
Ֆրանսիայի Հանրապետության կառավարության աջակցությամբ Երևանի ջրամատակարարման ջրահեռացման ծրագիրն է 487 միլիոն, Ֆրանսիայի կառավարության կողմից իրականացված ֆինանսավորման շրջանակներում 24 միլիոն եվրոյի ծավալով իրականացում է մայրաքաղաքի ջրամատակարարման բարելավման ծրագիր, ավարտին է մոտենում այս ամբողջ ծրագիրը 17 թվականին եւ ըստ այդմ 97 կիլոմետր նոր ջրագիծ, 5,2 կիլոմետր 28 փողոցներում նոր կոյուղագծեր, Արիացիայի կեղտաջրերի մաքրման կայանի տեխնիկական մաքրման փուլի ամբողջական ավարտ եւ ամբողջ ջրամատակարարման համակարգում սկադա հեռակառավարման համակարգի ներդրում։ Վերջի բաղադրիչն ընթացքի մեջ տեխնիկական մաքրման կայանի շինարարությունը եւ ավարտում է այս ծրագիրը։ Հաջորդը Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացող Երևանի ջրամատակարարման բարելավման ծրագիրն է 2017 թվականի պետական բյուջեում 3,5 միլիարդ դրամ է նախատեսված, այս ծրագրի ընդհանուր արժեքն է 21 միլիոն դոլար, 3 աղբյուրներից ֆինանսավորվող եւ ծրագիրը նախատեսում է իրականացնել 16-18 թվականներին ավարտել հետեւյալ կոնկրետ արդյունքներով 152 կիլոմետր Բաշխից ցանցի վերակառուցում արդիականացում 13-ից 15,000 սեփականատեր մասնավոր տնտեսությունների ջրաչափական հանգույցների դուրս բերում եւ արդիականացում, ինչպես նաեւ մայրաքաղաքում 30 ներբակային պոմպականների կառուցում։ Առաջին բաղադրիչը ավարտված է 100%-ով, մյուս բաղադրիչների վերաբերյալ մրցույթները հայտարարված են եւ 2017 թվականին 3,5 միլիոն դրամ է նախատեսված այս ծրագրի արդյունքների իրականացման համար։ Վերջի ծրագիրը Վերակառուցման զարգացման բանկի աջակցությամբ Երևանի քաղաքային լուսավորության դրամաշրջային ծրագիրն է։ Տրաֆիկի մահմուկ է, ես խնդրում եմ լոկալ խոսակցությունները դադարեցնել։ Քաղաքային լուսավորության ծրագիրն է, ծրագրի ընդհանուր արժեքն է 7 միլիոն եվրո, որից 4-ը վատ, 3-ը դրամաշնոր, ծրագրով նախատեսված է մայրաքաղաքի հիմնական հատվածի 28 փողոցների արտաքին լուսավորության ամբողջ ցանցի արդիականացում, ներառյալ վերգետնյա մալոխային համակարգը ստորգետնյա ծրագրով անցկացնել եւ լուսատումների արդիականացում։ 1 միլիարդ 328 միլիոն է նախատեսված այս ծրագրի իրականացման համար։ Պատվիրակված լիազորությունների հաջորդ ամենամեծ բաղադրիչը իրենից ներկայացնում է կրթությունը 16 միլիարդ ծավալի, կրթության ծրագիրը ըստ իր բաղադրիչների հանրակրթություն, նախադպրոցական կրթություն, դա 3 խմբեր 87 աշակերտ, 4 խմբեր 87 աշակերտ 4 դպրոցներում նախակրթարաններն են, հատուկ կրթություն 3 դպրոց մոտ 300 աշակերտ, ներառական կրթություն 54 դպրոց 2033 աշակերտ եւ վերապատրաստված 108 ուսուցիչ, 3 Կուրերի դպրոց, 1 դպրոց մայրաքաղաքում հատուկ կրթությունը նշեցի եւ Կոջոյան կրթահամալիրը որպես կրթահամալիր առանձին եւ 2 պատվիրակված ծրագիր քաղաքացիական կայացության ակտերի գրանցման ծառայությունն է 92 միլիոն եւ սոցիալական օգնության ծառայությունների գործունեության կազմակերպում 175 աշխատող 365 միլիոն 216,000 դրամ ծավալի ֆինանսավորում։ Սրանք էին պետության կողմից Երևան քաղաքի համայնքին պատվիրակված լիազորությունների շրջանակներում պետական բյուջեից իրականացվող ֆինանսավորումները ըստ ուղղությունների եւ ըստ ծրագրերի։ Հաջորդը սուբվենցիաներ, սուբվենցիաների մեջ հիմնական ֆինանսավորումը իրականացվում է արտադրոցական դաստիարակության գծով ծառայությունների ֆինանսավորում 56 միլիոն Սուբվենցիայի տրամադրում մշակութային ծրագրերի սուբսիդավորման համար 857 միլիոն դրամից շրջանակներում, որից թանգարանների ծառայություն եւ ցուցահանդեսներ 242 միլիոն, կենթանաբանական այգին 252 միլիոն, թատերական ներկայացումների սուբսիդավորում 362 միլիոն, հաջորդը սուբվենցիայի տրամադրում մայրաքաղաքի էլեկտրատրանսպորտ հբերին 5 երթուղիներ, 57 շարժակազմ, այս ծավալի ծրագիրն է իրականացնում, տարեկան այս սուբսիդիայի ծավալը կազմում է 611 միլիոն։ Երևան համայնքի սուբվենցիայի տրամադրում քաղաքի փողոցների ընթացիկ նորոգման համար 3 միլիարդ 284 միլիոն չի փոխվել այս թիվը եւ սուբվենցիայի տրամադրում Երևան քաղաքի արտաքին լուսավորության ցանցի շահագործման եւ պահպանման աշխատանքների համար 2 միլիարդ 272 միլիոն
շուրջ 1500 կիլոմետր ցանցի երկարությունն է, 60,000 լուսատուններ, ամբողջ ծավալով, սա է մայրաքաղաքի ֆիզիկական ծավալը, որով իրականացնում է քաղաքի արտաքին լուսավորությունը։ Եվ երաժշտական ու արվեստի դպրոցների ազգային նվագարանների փողային լարային նվագարանի ծառայությունների ձեռքբերումն է 162,709,000, 4 լարային նվագարանների գործիքների վրա սովորող 1300 աշակերտների համար է նախատեսված այս ֆինանսավորումը։ Ընդհանուրը 8,342 միլիոն դրամ։ Մայրաքաղաքի 17 թվականի ֆինանսավորման աղբյուրներից մեկն է պետական բյուջեից դոտացիան, համահարտեցման սկզբունքով տրամադրվող դոտացիան, որը 2017 թվականին կազմում է 13,430 միլիոն դրամ։